ասել, որ մենք ունենք մի շարք ծրագրեր, որոնց իրականացմամբ կփորձենք ավելի բարենպաստ միջավայր ստեղծել ազգային ժողովում ձեր աշխատանքի հետ կապված։ Դա եւ տեխնիկական պայմաններն են, եւ ձեր ներգրավվածության հետ կապված պայմաններն են, եւ մեր միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ նախանշված մի քանի ծրագրեր, որոնց արդյունքում դուք ունենաք հնարավորություն թե համագործակցելու եւ ծանոթանալու այլ երկրներից, մասնավորապես Մեծ Բրիտանիայից եւ Գերմանիայից ձեր գործընկերների հետ, թե հնարավորություն ստանալու նոր գիտելիքներ այնտեղից հավիրված մասնագետների միջոցով, ինչու՞ չէ, որոշ դեպքերում եւ այցելելով այդ երկրներ։ Չեմ ուզում երկար խոստումներ տալ, որովհետեւ տարվա ընթացքում ես արդեն ասել եմ, որ մենք ինչպես մեր պետության միջոցներով, մեր հարկատունների միջոցներով ձեր հետ համատեղ քննարկումների ընթացքում նախանշել ենք որոշակի տեխնիկական պայմանների բարելավում, ոչ մի դեպքում ոչ սահմանափակում, որովհետև նախորդ անգամ հարց առաջացավ, արդյոք եթե լինեն այդ լրացուցիչ արտակները, մենք ունենալու ենք խնդիրներ աշխատելու այնտեղ, որտեղ մեզ հարմար է, այսինքն միջանցքներում, սրճարանում, եսի որտեղ, ոչ, որևէ սահմանափակման մասին խոսք չի դնում, տեխնիկական պայմանների բարելավում, նոր միջավայրերի ստեղծում եւ կրթական ծրագրեր։ Դա այն է, ինչ աշխատակազմը պլանավորում է անել պարլամենտի նոր դերի եւ պարլամենտի թափանցիկության հետ կապված։ Ուրախ կլինեի, որ կարողանայի ձեզ հետ շարունակել աշխատել եւ հետագայում այլ ավելի կարողանանք ընդլայնել մեր համագործակցությունը, ինչպես որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը ասաց, մենք դիտարկում ենք ձեզ հետ համագործակցությունը հավասար իրավունքների, ինչպես մեր ազգային ժողովի աշխատակազմի, այնպես էլ ձեզ հետ, որովհետև դուք պաստորեն արտահաստիկային գործող անձնակազմ եք ազգային ժողովում, ձեր միջոցով մենք կարող ենք ամբողջ մեր տեղեկատվությունը հասցնենք մեր հասարակությանը։ Այդ առումով շատ կարևոր է, որ մենք կարողանանք ոչ միայն մեր աշխատակազմի հաստիկային անձնակազմին կարողությունները հզորացնելու եւ կրթական ծրագրերին մասնակից դարձնելու, մենք մտադրություն ունենք ձեզ ներգրավելու բոլոր մեր զարգացման ծրագրերում, եւ դուք հավասար իրավունքներ ունենաք այդ ծրագրերից օգտվելու։